էլ ուզում եմ հիշեցնել, որ Հայաստան-Թուրքիա սահմանի մասին է խոսքը։ Երկրորդը մամուլում այդպիսի հրապարակումներ կան թուրքական։ Թուրքական մամուլում պարբերաբար լինում են, որ անհրաժեշտություն Ես ձեզ անկեղծ ասեմ, ես այդպիսի ուղիղ տեղեկատվություն չունեմ, բայց եթե պարզվի, որ այդպիսի բան կա, ես շատ կուրախանամ։ Իմիջիայլոց ես նկատեցի նաև, որ ընդդիմության որոշ շրջանակներ էլի վախի մթնոլորտ են տարածում սահմանների բացման վերաբերյալ, ասելով, որ հեսա Թուրքիան սահմանը կբացվի եւ էս կլինի, էս կլինի, վատ բաներ։ Արդյունքում ստացվում է իրանց ասածից, որ Թուրքիան ու Ադրբեջանը մի բան էլ լավություն են փաստորեն մեզ արել, որ սահմանները փակում են։ Իսկ հասկանում եք, անտրամաբանական բաներ են խոսում այդ մարդիկ։ Մարդկանց վախեցնում են, որ սահմանը պետքա փակվի, մինչդեռ Հայաստանը 30 տարի բոլոր միջազգային ատյաններում բողոքել է, որ Ադրբեջանն ու Թուրքիան Հայաստանին շրջափակում են։ Այսինքն ստացվում է մի հատ էլ խոսում են այսինքն Թուրքիան եւ Ադրբեջանը ուրեմն լավություն են անում, որ սահմանները փակ են պահում, հա, այդ է ստացվում։ Բայց ես էլի եմ ասում, ես չունեմ ուղիղ, անկեղծ եմ ասում նման տեղեկատվություն։ Մենք ուզում ենք, որ դա տեղի ունենա եւ շատ լավ կլինի, որ դա տեղի ունենա, եւ տրամաբանորեն պետք է դա տեղի ունենա, եւ եթե դա տեղի ունենա, որ պայն տեղի ունենա, ես դա կողջունեմ։ Միանշանակ եւ աներկբա։ Եւ ոչ մի կասկած չունեմ, որ դա միայն պոզիտիվ կբերի Հայաստանին, միայն պոզիտիվ, ոչ մի նեգատիվ բան չի լինի, ոչ մի նեգատիվ բան չի լինի։